Կասես ոնց ա լինում, որ դու տենց մի քիչ թեթև մեր մեջ իրար տարածնես ու ես քեզ սիրում եմ։ Չգիտեմ։ Լավ, ի՞նչ ես անում, որ քեզ սիրում եմ։ Թիթիզություն, ակտիվություն։ Ինչ բերեցիր դու beauty քո հետ։ Ինձ թվում է ակտիվություն ավելի շատ։ Այսինքն մենք ակտիվ չէինք։ Ուրախ։ Ուրախություն։ Ուրախություն, ժպիտ, թեթևություն։ Էլ ինչ։ Այդքան որ անում ես, մանիկյուրդ հավանում են։ Հա, շատ։ Սուտ։ Մենակ որ ժպտաս հավանում են։ Մենակ որ ժպտամ, չէ, բայց լրացնում եմ։ Նա այն մասերը որ վատ է խարտում, բայց ծիծաղում է։ Հարցը հեշտ փակում եմ այդ իմ ուտի-մուտիները։ Մենք քեզ համար դժվար ստաֆ էինք։ Իրականում սկիզբը շատ դժվար էր թվում, բայց թվում։ Ու իմ մոտեցումն էլ ինձ թվում է կապ ունի։ Ամեն մեկին ընտրելիս իր մի լավագույն հատկությունը հաշվի ենք առնում։ Բնականաբար, եթե դու ուրախ ես, դա մեզ պետք է, մեզ պետք են երջանիկ մասնագետներ։ Կուզեի դու ասեիր, ինչ ես զգում այն պահին, երբ որ քո կողքի կանգնած օրինակ Հայկը, որ աշխատում է, ինքն արդեն 15 տարվա աշխատանքային փորձ ունի, դու նոր ես սկսել։ Այդ պահին շատ հպարտ եմ, որ նախ կանգնած եմ իրենց կողքին։ Այ տես, ես սերունդը մի քիչ քոքված է։ Բայց հասկանում եմ, որ ունեմ ճանապարհ անցնելու, մինչև որ ինձ շատ լավ կզգամ։ Քո վաղվա կետը, օրինակ մի տարի հետո դու ոնց ես պատկերացնում, ինչպիսի Դիանա ես։ Ավելի կայացած հուսամ, մեծացած ավելի։ Դե չէ, մի վրազի մեծանաս, սենց փուչուր լավ ես։ Փոքրության մեջ կա նաև ուրախություն, միամտություն։ Պետք չի շուտ մեծանաս։ Ավելի լավ է ուղղակի վարպետանաս շատ։ Ամենակարևորը գործումս կվարպետանամ։